Ողջույն։ Մենք հա ասում ենք, մի քիչ լրջացեք։ Ի վերջո պետություն եք ղեկավարում, չի կարելի կասետի ծամած լենտի պես անընդհատ նույն ստերը կրկնել։ Մեկ է չի ազդում իրենց վրա։ Իրականությունն այլ է, բայց իրենք չեն հոգնում իրենց ստերից։ Ստերից մեկը, որ կրկին սկսել են շրջանառել, վերաբերում է Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը իբր նախկինում ճանաչելու։ Անընդհատ ասում են, 1999 թվականի նոյեմբերին Ստամբուլում Ռոբերտ Քոչյանը ճանաչել է Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, Արցախն էլ մեջը։ Հրապարակվել է այդ փաստաթուղթը։ Դրա մեջ խոսվում է Վրաստանի մասին, խոսվում է Հարավսլավիայի մասին, Բոսնիա և Հերցեգովինայի վերաբերյալ, Մոլդովայի, Ռուսաստանի և միայն Ադրբեջանի վերաբերյալ մոտեցումը այլ է եղել։ Ընդհակառակը, այնտեղ կարևորում են, որ Ղարաբաղի հարցով բանակցություններ կան։ Այսինքն, այդ փաստաթղթում գրված է, որ այն բոլոր դեպքերում հաստատում ենք, պնդում ենք տարածքային ամբողջականության սկզբունքը առաջնային է, բայց Արցախի մասով այդպիսի բան գրված չէ, գրված է, որ ողջունում են Մինսկի խմբի միջնորդությամբ խաղաղ բանակցությունները։ Ավելին, դա ստորագրել է Ադրբեջանի նախագահ Ալիևը ուրախ-ուրախ։ Այդպիսի փաստաթուղթ է այդ չարչրկված Ստամբուլյանը, ոչ թե այն, ինչ ներկայացնում է Փաշինյանը։ Հիմա արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանին հարց են տալիս արցախցիների ինքնորոշման մասին։ Ասում են, տարածքային ամբողջականության մասին հարցը պետք է տայիք Ռոբերտ Քոչարյանին, երբ նա իջնում էր Ստամբուլից Երևան իջնող օդանավից և խոսում էր Ստամբուլում տարածքային ամբողջականությունների փոխադարձ ճանաչման մասին։ Արարատ Միրզոյան, դու պետք է հպարտանայիր այն ժամանակվա դիվանագիտությամբ, որ այդպիսի արդյունք ենք ունեցել։ Մի քանի օր առաջ դու անձամբ բանակցություն ես վարել Թուրքիայում, Թուրքիայի արտգործնախարարի հետ։ Դրանից անմիջապես հետո վավերացրել են հակահայկական հռչակագիրը հենց թուրքերը իրենց խորհրդարանում։ Դու լայն ժպտացել ես, իրենք վավերացրել են, ստորագրել է իրենց երկրի ղեկավարը։ Վստահ եմ, Արարատ Միրզոյանը դիվանագիտական փաստաթղթերը կարդում է, վստահ եմ տեսել է, հասկացել է, որ հենց այդ խարտիայում Արցախի մասով ձևակերպումները դիվանագիտական հաղթանակ են։ Դու էլ ՀՀՆ ԿՊ թիմի մեջ են քիչ մարդկանցից ես, որ համարվում ես քիչ թե շատ ինքնուրույն մտածելակերպ ունեցող մարդ։ Ինչու ես ընկնում Վահագն Ալեքսանյանի ջրերը։ Ստացվում է այն Նիկոլենք, որ ասում էին Արցախը Հայաստան է եւ վերջ, հիմա ասում են պետք է քննարկենք Արցախը Արցախը թե Ադրբեջան։ Դու ինչ ես վիզ վերցնում այդ տապալված քաղաքականության թեման ու առաջ տանում կրկնելով իրենց սուտ թեզերը։ Այսօր կառավարության նիստում Նիկոլ Փաշինյանը նույն բանն է ասում, ասում է՝ «Մեզ ինչ է քննադատում Ադրբեջանի տարածքային ամբողջականությանը համաձայնելու համար»։ Հենա Քոչարյանն էլ էր կոմ քվյարկել, Սերժն էլ է կոմ խոսել։ Ռոբերտ Քոչյանը ԵԽԽՎ-ում Ադրբեջանի ներկայացուցչին ասում է, Ադրբեջանի տարածքային ամբողջականության հետ Արցախը կապ չունի։ Բացատրում է, թե ինչպես են անկախացել Ադրբեջանը, Արցախը, Հայաստանը, եւ ինչու Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը չի կարող ներառել նույն կերպ անկախացած Լեռնային Ղարաբաղի անկախ հանրապետությունը։ Որքան ցավալի է, երբ պարզ պատասխանը, որը տրվել է Ադրբեջանի ներկայացուցչին, ստիպված է ցույց տալ նաև Հայաստանի վարչապետին։ Ձեր կարծիքով իզուր է Նիկոլը կառավարության նիստում ադրբեջանական քարոշչություն անում։ Բոլորովին ոչ։ Նիկոլ Փաշինյանը իմ կարծիքով պատրաստում է հանրությանը հերթական պարտությանը։ Իմ կարծիքով արդեն իսկ նա համաձայնել է Ադրբեջանի բոլոր կետերին ու հիմա քարոշչական հնարք է անում, ասելով, թե նախկիններն էլ են ճանաչել, ես ինչ կապ ունեմ, նրանք ճանաչեցին, քցեցին իմ ջեբը, նույնն էլ պատերազմի ժամանակ էր և հետո, ինքը պարտության տարավ, հանձնեց ամեն ինչ ու ասաց, նախկիններն էին հանձնել, քցեցին ջեբս։ Վաղը Նիկոլը հերթական թղթով կհանձնի Արցախ ամբողջությամբ ու սկսել է կոպիտ քարոշչությունը, որ այն քիչ գիտակցող մասան իրեն չմեղադրի, էլի հիշեն Քոչարյանին, Սերժին։ Թող գոնե ասեր, նախկիները ճանաչել են ամբողջականությունը, բայց ես իմ կետից եմ, քանի որ սկսել, չեմ ճանաչելու, էլի սուտ կլիներ, բայց գոնե դա ասեր։ Նա ասում է, քանի որ նախկիները ճանաչել են, ես էլ եմ ճանաչում, ինչ կա որ։ Բայց նախկիները ասել են ու ասում են, Արցախը երբեք չպիտի լինի Ադրբեջանի կազմում։ Դու քո ձեռով մտցնում ես Ադրբեջանի կազմ։
վաղուց անկախացած Արցախի ինքնիշխան հանրապետությունը։ Մյուս սուտը մեղրին է, կամ եկ այլ փաստ եւս, Նիկոլ Փաշինյանը համաձայնել է Ադրբեջանն ու Նախիջևանը Հայաստանի տարածքով կապել իրար։ Ինքը ասում է ընդամենը կապ է, Ադրբեջանն ու Թուրքիան ասում են մեզ Զանգեզուրի միջանցք է տալիս։ Ազգային ժողովի նիկոլական դեպուտատ Ալեքսանյանը ամբյոնը քիչ է մնում շուրտա, ոգևորված ասում է թե բա որ Քոչարյանը մեղրին հանձնում էր։ Այ տղա, բա որ հանձնում էր, ինչի չհանձնեց, դու արգելեցիր, թե քո Նիկոլը։ Հաստ է հետևյալը, Քոչարյանի օրոք մեղրին զարգացել է, Սյունիքի մարզը զարգացել է, ենթակառուցվածքներ են զարգացել։ Նիկոլը հենց այդ սարկաս ճանապարհները տվել է ադրբեջանցներին։ Հիմա Սյունիքն է կտրում ու ասում են Քոչարյանը ամոթա, թարգեք, մարդկանց հիմարի տեղ մի դրեք, հերիք է։ Սյունիքը հանձնում են, ճշնամուն մտցրել են սյունեցիների տները ու ասում են 20 տարի առաջ ոնց որ թե մեղրին հանձնում էր։ Մյուս սուտը, կամ որ ավելի ճիշտ ասել, լկտի սուտը ԿՊԱ-ականների հայտարարություններն են, թե դուք պատերազմի օրերին ասում էիք մի կռվեք, հողերը Նիկոլը արդեն հանձնելա։ Ես չեմ հասկանում, ինչու այդ խոսքերի համար դատի չեն տալիս այդ ԿՊԱ-ականներին, օրինակ կարծեմ Վաղարշակ Հակոբյանին։ Նիկոլը ինչպես հետո պարզվեց, իրոք հանձնում էր հողերը, բայց այդ մասին ասվել է կապիտուլյացիայից ի վեր։ Ընդդիմադիրները պատերազմի ժամանակ ասում էին, որ քանի դեռ երկրի ղեկավարը Նիկոլնա, հաղթանակ չի լինելու։ Ընդդիմությունը, այո, ասել է, ձեր թիմը տանում է պետությունն ու երկիրը, Արցախը պարտության։ Ցավալին է, որ հենց այդպես էլ եղել է։ Բայց ով է ասել, զենքերը վայր դրեք, մի կռվեք, հանձնում է։ Մեկի անուն տվեք։ Այդ դուք էիք ասում, հողերը վաղուց ծախված է, բայց ժողովրդին էլ տարակ սպանվելու։ Ու հիմա անգամ անունները չեք հայտնում, որ զոհերի իրական թիվը չիմանանք։ Այդ դուք չէիք ասում, հողերը վաղուց հանձնված էր։ Ես էլ ասում եմ, բա որ վաղուց հանձնված էր, վարչապետ Հալիթ բոլորին նոր սարդարապատի է իր տանում, զոհերը իր տալիս հազարներով, կարծես դու էր այդ երեխեքին ծնել մեծացրել, բա հանձնած էր տայր առանց այդ անմեղ զոհերի։ Իսկ իրականությունը շատ պարզ է, դու եկար, մեծ-մեծ խոսացիր, բանակը քանդեցիր, ծարկեցիր ելակի մակարդակի, այնքան մեծ-մեծ խոսացիր, որ պատերազմ բերիր, այդ նույն ելակի մակարդակով պատերազմը ղեկավարեցիր, քո աշոտիկներով, արծրուններով, էռատոյով, ու պարտության տարար մի ամբողջ ազգի, հիմա արդարանում ես, թե այդ ես չէի, այդ սաղ մինչև ինձ էր։ Մյուս սուտը, իշխանությունը ամենը հանձնում է թշնամուն, մեր գյուղերը հանձնում է թշնամուն, Սյունիքից է տվել, Գեղարքունիքից է տվել ու ասում է, բա չիմացաք, մեղավորը Սերժի ժամանակ ընդունված վարչատարածքային բաժանման մասին օրենքն է։ Մեռանք ասելով, հերիքա, Ադրբեջանին մի օգնեք, վարչատարածքային բաժանման մասին օրենքը կապ չունի պետական սահմանի մասին օրենքի հետ։ Շարունակում են մինչև այսօր դա կրկնել, ամեն տեղ ու ստում են։ Նախ սխալ եք ասում թվականը, օրենքը ոչ թե 2010 թվականին ընդունվել, այլ 95 թվականին։ Բացի այդ, դուք իշխանության գալուց հետո 3 անգամ այդ օրենքը փոխել եք 19-20-21 թվերին։ Ինչու այդ հոդվածները չեք փոխել, որ մինչև Թալիշի վերջը համարեք Հայաստան։ Դուք եք ասում, չէ՞, Արցախը Հայաստանը եւ վերջ։ Թարգեք այդ օրենքը մեջ վերելը, որովհետեւ երես պաշտությունը մտածել է, որ այդ օրենքի պատճառով հողերը զիջվելու են, բայց գալ իշխանության ու այդ օրենքը չփոխել։ Այս պահին ճշնամին մեր երկրի տարածքում է։ Պաշտպանության նախարարը գնացել Քարոզարշավի անում։ Արարատի մարզում կրակում է թշնամին, զոհ են ունենում, Պապիկյանը այդ վայրերը չի գնում, գնում է հարևան Վեդի Քարոզարշավի, թե եկեք մեր կոկորդի լոսագետին ընտրեք։ Պապիկյան Սուրեն, հենց այս պահին թշնամին քո երկրի մեջ է, չես կարողանում դուրս քշել, դու ընդհանրապես ինչ ես քարոզում։ Նիկոլն ասում է, պետք է երազքից մեր դիրքերը հետ քաշենք, դու պլակատ ես դրել, թե Վեդիում ապագա կա։ Ինչ ապագա կա, ընդհանրապես ձեզ հետ ինչ ապագա կարող է լինել։ Կարճ ասած, Նիկոլ Փաշինյանի իշխանությունը բրենդ է սարքել սուտը ու թշնամու օգտին գործել է։ Եթե ընդդիմադիր ԿՊ-ի պարագայում սուտը բրենդ սարքելը այլ էր, ապա իշխանության պարագայում լրիվ այլ է։ Դուք օգտվել եք այդ ստից իշխանությունը զավթելու համար, դուք օգտվել եք այդ նույն տեսակի ստից իշխանությունը պահելու համար եւս միար ժամանակ։ Դրանք այլևս չեն օգնի։ Դուք չեք կարող
այդ ստից օգտվել ձեր հանցանքներ ուրիշի վրա բարթելու համար։ Դա չի աշխատում։ Մենք տեսանք, որ ձեր ստերը կործանեցին Արցախը ու կործանում են Հայաստանը, բայց այդ սուտը ձեզ չի փրկելու։